հանգեցինք, եզրահանգեցինք նրան, որ պետք է սկսվի քաղաքական և տարածքացիական պայքար, քանի որ մենք այս երկրի, այս պետության ամենաթանկն ենք վճարել, այդ քաղաքացիներն են, իսկ քաղաքական պայքարը խոսք ուղղված է այն քաղաքական ուժերին այս 30 տարիների ընթացքում, որ գտնվել են ազգային ժողովում, օրենքի մարմիններում, կառավարությունը, ղեկավարել իշխանությունը, իրեն այդ քաղաքական ուժերին, որպեսզի կատարեն այն գործողությունը, որ իրանք շեշտել են միշտ պետություն, Արցախը, Արցախ պետություն, բայց այսօր իրենց շինած Արցախ պետությունը քանդվել է, ու պետք է ոտքի կանգնի։ Մենք քաղաքական գործիչներ չենք ծնողները։ Մենք քաղաքացիներ ենք, բայց այսօր ամենաթանկ վճարած քաղաքացիներ ենք։ Ես ուզում եմ ասել, որ մենք ամենաթանկն ենք վճարել, ու շեշտված է, որ Արցախի ողում ողը բարի դինի մարդկանց մեծաբանելի արյունով անելու։ Այդ հողը մեր համար շատ թանկ է։ Անգերտ ստեր յուրաքանչյուր ծնողը Արցախի ողում ենք վերած, ու ամեն օր այդ ողի ծոլը ենք հոտեն քաշում։ Ուստի բոլորս, բոլոր ծնողները կարծում եմ ունենք մեր տղաներին, մեր բնակարաններում իրենց անկյունները սարքած, որ մեր օրվա մեծ մասը, եթե գտնվում ենք տանը, մենք այդ անկյունում ենք գտնվում։ Մենք քաղաքական գործիչներ չենք, քաղաքական այն քաղաքական գործիչներ, այն ուսակցությունները, որոնք գտնվել են երկրի օրենքի մարմնում այս 30 տարիների ընթացքում, որ շարժում են հայրենի գորելով են։ Գիտեք, այսինքն կարելի է ենթադրել, որ քաղաքացիական գործընթացը, ձեր նախաձեռնությունը վտանգված է, որ կարող է սպառվի և դուք ստիպված ենք նաև քաղաքական պայքարի շուրջ։ Որպեսզի շարժվի հայրենիք ենք փորձում, չէ՞ որ իրանք գորալով հայրենիք, պետություն, հող, պետականություն ստեղծելով, գորալով դա եկել են իշխանության, պետություն են ղեկավարել, բայց այսօր դա գործունում են։ Այստեղ աշնարկ կա, որ նաև թերևս պակասել է վճռականությունը։ Ինչպես եք դուք պատկերացնում, ինչպես ավելացնել այդ վճռականությունը, ինչպես խթանել, որպեսզի ավելի վճռական դառնան, դուք պատրաստ եք նրանց հետ բանակցելու, նրանց հետ կոնսուլտացիաներ, իհարկե, հասկանալ, թե ով է պատրաստ։ Ես շեշտում եմ բոլոր այն ուժերի հետ, ովքեր որոնց համար հայրենիքը թանկ է, պետությունը թանկ է, այդ ուժերի հետ բոլորի հետ պատրաստ ենք բանակցելու, զրուցելու, հասկանալ, ինչն է զրուցումը։ Չէ՞ որ բոլորս 30 տարի, այսինքն այս պետությունում ապրում ենք բոլորս այսքան ժամանակ, սկսում եմ 30 տարիներից, քանի որ անկախ պետություն ենք եղել, ձեռք ենք բերել այս նույն ազգը, ձեռք ա բերել երկու պետություն, ու այսօր կորցնում են, դեռ վերջերս էլ հայտարարություն արել, բայց դե այսօր մեր ազգային ժողովում նստած հարկային օրենք ենք քննարկում, պետք է խնդրեմ այդ ընդդիմությանը, որպեսզի վեր գնան, որովհետև սենց չի լինում, այդ ժողովուրդը, որ իրենց թվեն տվել են, չենք տվել, որ իրանք գնան օրենքներ, ու օրենքներ քննարկեն, վեր գնան հայրենիքը կգնան, այսքան։